Ուղղակի Նկարչյան ընդհանուր առմամբ ինչ կարող եք ասել Արմեն Աշոտյանի դատի վերաբերյալ, մեկ տարուց ավելի այս դատական նիստերը շարունակվում են։ Մենք այս մեկ տարի է հնարավորություն ունենք Նիկոլական ռեժիմի պայմաններում ապրող բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն ունեն տեսնելու, նաև այստեղ գալու եւ ներկա լինելու, թե ինչ է իրենից ներկայացնում հողի վրա քաղաքական բանտարկյալ լինելը։ Ինչ է նշանակում լինել հալածյալ նրա համար, որ համարցակվել ես ասել ճշմարտությունը Նիկոլական ստի մեջ, որ որոշել ես եւ աննահանջ պայքարում ես Նիկոլի ստի դեմ։ Այ Արմեն Աշոտյանի նկատմամբ իրականացվող էս ամեն ինչը, դա դատավարություն չէ, որտեղ երբ որ ասում ես դատավարություն, ամեն դեպքում ենթագիտակցությունը հուշում է ինչ որ իրավական process-ների մասին, սրանք շատ վաղուց արդեն իրավական process-ների անգամ շղարշ չեն ապահովում, որ հնարավորություն լինի գոնը թե ասել, գիտեք ինչ, քննություն ենք անում, քննությունը ամեն ինչ կպարզի։ Այստեղ քննություն չկա, քննություն եղել է առաջի երկու դատավարությունների ընթացքում, եւ ես ձեզ հիշեցնեմ, դա 1 տարի առաջ էր արդեն, երբ որ ապացուցվեց, որ դուժող չկա, ասում եմ վնաս էս պատճառը, ասում եմ շատ լավ, այդ վնաս պատճառը պետք է ինչ որ սուբյեկտի նկատմամբ լինի, ուր է այդ սուբյեկտը, գոյություն չունի։ Փողերի լվացման փաստը ինքը վերաքնիչ դատա աննա, բացառել էս գործով, բայց դե ասում են ինչ կապ ունի, կարևորը մեր համար քո կալանքի որոշումները ստանալն է, մենք էլ դա կարողանում ենք 3 ամիսը 1 դակել։ Վահե Դոլմազյանին էլ քնող դատավորին էս գործը քնող դատավորին էլ տարան բարձրագույն դատական խորհուրդ, ասցին տեսնում ես, չէ՞, գիտենք ինչ ես արել, ես էլ քո միջնորդությունը կարգապահականի կամ չգիտեմ լիազորությունը դադարեցնելու։ Խելոք հանգիստ Արմեն Աշոտյանի նիստերը կանես, ամեն 3 ամիսը 1 էլ կերկարաձգի ես։ Դոլմազյանն էլ հիանալի, մենք այդ նիստը կարողացել ենք նույնիսկ ուղի եթերում տեսնել, ՎԴԽ-ում հնազանդությամբ ընդունեց, որ ոչ մի խնդիր չկա, այո, դուք ինձ տալիս չեք, տալիս կարգապահական իմ լիազորությունը չեք դադարեցնում, ես էլ հասկանում եմ ինչի համար եմ եկել հակակոռուպցիոն դատարան, ինչի համար եմ եկել այսպես արտակարգ ռեժիմով ստեղծված դատարան։ Այնպես ինչպես կալանքի դատավորներն էին մի ժամանակ, այսպես կալանքի դատարան կար, հասկանում էին, թե ինչի համար են իրենք, եւ իրենցից որոշները հիմա ինքներն են արդեն, իրենք են արդեն ամբաստանյալի աթոռի նստած, նույնն էլ էս մարդկանց ճակատագիրն ա լինելու։ Արմեն Աշոտյանի նկատմամբ իրականացվող քաղաքական հալածանք է, քաղաքական հետապնդում, որտեղ Արմեն Աշոտյանը համարձակվել է հայ հասարակության հետ խոսել Նիկոլի դեմ, ասելով, որ մենք ժողովուրդ ավելի լավին ենք արժանի, մենք որպես ազգ, որպես պետություն մի դավաճանից ավելին ենք արժանի, մենք արժանի ենք մարդու, որ ոչ թե մանր քինախնդրությամբ զբաղված, այլ պետության սահմանների պաշտպանությամբ կարող է զբաղվել։ Տիկին Մկրտչյան, Արմեն Աշոտյանը հանրապետական ֆուսակցության փոխնախագահն է, ֆուսակցության երկրորդ դեմքը, արդյոք այս քայլը նաև ֆուսակցության դեմ է ուղված, որպեսզի լրացնի, թույլ չտա որևէ քայլ, որևէ փոփոխություն։ Իհարկե, այս անհանդուրժողականությունը Նիկոլի ուղղված է ընդհանրապես խոսքի ազատության եւ բազմակարծության դեմ։ Հնարավոր չի, ուզում ապացուցի, որ հնարավոր չի իմ աթոռի դեմ պայքարել եւ մնալ անվնաս։ Ձեր բոլոր իրավունքները սահմանափակվելու են։ Եվ գիտեք, շատ հատկանշական է, մենք անդադար այս միամիս արձակուրդից ենք խոսում, որ երկիրը անտեր են թողել։ Կֆիքսեք, որ գերատեսչության ղեկավարները չեն գնացել արձակուրդի։ Միայն նրանք, ովքեր բռնաճնշումներ պիտի իրականացնեն Նիկոլի աթոռը պահելու համար։ Երկիրը վարչապետ չունի արձակուրդում, ԱԳՆ-ը չունի արձակուրդում, խորհրդանի ղեկավարի փր, որը որ պետք է լինի, գոյություն չունի, բայց այն ոստիկանությունը, որը որ պետք է ռեպրեսիաներ իրականացնի, աթոռը պետք է պահի Նիկոլի, տեղում է։ Այն քնչականները, որոնք այդ գործերը կարեն արագ ուղարկեն կալանքի, տեղում է։ Այն դատավորները, որոնք պետք է կալանք տան, նստած են 24/7 ռեժիմով։ Տիկին Մկրտչյան, այսօր տարածաշրջանում ընդհանուր գործընթացներ են տեղի ունելում, լարված է նաև մերձավոր արևելքում, հաշվի առնելով Հայաստանի դիրքը մեր տարածաշրջանում եւ նրա շրջապատող թշնամիները, այսօր Հայաստանը ինչ անում, օրինակ խորհուրդ քարանը, կառավարությունը, մեր գերատեսչությունները որևէ բան անում են թե ոչ։ Հայաստանի դիրք գոյություն չունի, որտեղ մենք դրան տեղը զիջել ենք Նիկոլի դիրքին։ Նիկոլն էլ այդ լարվածության վրա ներողություն բայց թքած ունի, իր համար կարևոր չի, թե այդ լարվածության ֆոնին Հայաստանի պետականության քանի տոկոսը կտուժի, իր համար կարևորը այն է, թե որտեղ պիտի այդ աթոռի փնտրտուքը տեղի ունենա, իր աթոռի պահպանության փնտրտուքը։ Մարդը մի ամիս գնացել էր Եվրոպաներում, էր տուրանում, որպեսզի հնարավորություն ունենա հասկանալու շարունակվելու է այդ իրան տրված իշխանական լծակների նկատմամբ բացարձակ առհամարանքը, թե ոնց պիտի անի, հիմա պիտի գնա արդեն բանանի են Ռուսաստանի դաշնությունը դեպի հնարավորություն գտնելով իր համար ստեղծելու այդ աթոռի պահպանության հաջորդ
հնարավոր սերիաները ապահովելու։ Սրա մասին է խոսքը։ Մենք որպես պետություն, որպես այդ պետության քաղաքացիներ, Հայաստանի դեր, Հայաստանի շահ, չէ, Նիկոլի դեր, Նիկոլի շահ, այս այսօրվա իրականությունը։ Այո, մենք արժանի ենք սրանից ազատվելու։ Մենք արժանի ենք, որպեսզի հետ գան ձեր նշած բոլոր տերմինաբանությունները, Հայաստանի շահով, հայկական շահով, հայկական անվտանգությամբ, հայկական դիրքով այս տարածաշրջանում եւ նաեւ գլոբալ քաղաքականության մեջ։ Իսկ դրա համար ինչ է պետք անել։ Նիկոլի հերացում։ Մենք պիտի հնարավոր բոլոր տեղերում վերականգնենք Հայաստանի Հանրապետություն բարակապակցությունը։ Դա դրան ուղակի հակասության մեջ է Նիկոլ Փաշինյան բարերի հետ։ Լսեք, խոսեցիք Նիկոլ Փաշինյանի հերացման մասին, սպասել թե ժաշուն եւ ընդդիմությունը ինչ քայլեր է ձեռնարկելու պետության։ Ես այդ սեզոնային բաժանումներին մշտապես եմ դեմ եղել, որովհետև շատ պարզ, այն մարտիկ, այն քաղաքացիներ եւ փարկաստո դրանց թիվը օր-օրի մեծանում է եւ արդեն երկու շարժում է, մենք վստահաբար կարող ենք ասել, որ բազմամարտության խնդիր չկա, այսինքն այն քաղաքացիներ, ովքեր ոչ միայն գիտակցում են, այլ նաեւ պատրաստ են ընդունել այդ ռեպրեսիաների մարտահրավերը եւ պայքարել երկրի համար, շատ-շատ են։ Գիտեք, մենք անդադար այդ շարժումների չհաջողելու հաջորդ աշնանը կամ գարնանը պատրաստվելու մասին ենք խոսում, բաց թողնելով մի շատ կարևոր հանգամանք։ Ինչպես են լրացվել վերջին մի քանի շարժումները։ Վերջին մի քանի շարժումների տապալում, երբ որ մենք ասում ենք, պարտադիր պիտի դրանց կողքին նշենք այդ տապալումը ինչպես է եղել։ Եղել է Նիկոլ Փաշինյանի կողմից կրակ բացելով Հայաստանի քաղաքացիների վրա։ Դիմադրության շարժման ժամանակ կրակել են ժողովրդին ցրելու համար, 2023 թվականի սեպտեմբերյան դեպքերի ժամանակ կրակել են Հանրապետության հրապարակում քաղաքացիներին ցրելու համար, այս հունիս-մայիսին կրակեցին Հայաստանի քաղաքացիների վրա 35 նռնակ նետելով, մարմնական վնասվածքներով, հոգեբանական ծանր վիճակում դնելով, ճնշելով, ասելով, որ հա կրակելու ենք մեր աթոռը պահելու համար։ Հիմա մենք այդ մարտահրավերի մեջ ենք, այդ մարտահրավերը Հայաստանի քաղաքացիները ընդունել են, դա թե ժաշնանը, թե ցուրտ ձմռանը կարտահայտվի, ես չգիտեմ, բայց վստահաբար այն արդարացի անհանդուրժողականությունը, որը ձևավորվել է, եւ այն իրավունքի գիտակցումը, որ մենք ունենք հնարավորություն պահպանելու պետություն, եւ ամենակարևորը, մենք արժանի ենք ունենալու ղեկավար, որը այս երկրի մասին մտածում է եւ ոչ թե դավաճանն է կամ ինչ-որ մեկի ագենտն է։ Մենք դրա համար պիտի պայքարենք դա հասնելու դրա։ Շնորհակալություն։